3 շաբաթ է կոմբինատը չի աշխատում, այսինքն դուք էլ հարկադիր պարապուրդի եք մատնված։ Ինչ պահանջով եք այսօր այստեղ, ինչ եք պահանջում, ինչու եք այստեղ։ Մեր պահանջը նրանումն է, որ աշխատենք։ Մեկ շաբաթ է արդեն բոլորս գիտենք, որ չենք աշխատում, պարապուրդի մեջ ենք, ոչ մեկ ոչինչ հստակ չի ասում։ Մեր խնդրանքն է, որ բոլորս աշխատանքի վերադառնանք։ Իսկ ինչ վերաբերում է այս վիճակին, չեմ կարող ասել, ինչումն են տանում, ուր են տանում, ուր են ուզում հասցրած լինեն, 10,000 հոգի անաշխատունակ թողելով, աշխատանքից զրկելով, չգիտեմ ուր են ուզում հասցնեն։ Մենք հիմա պահանջում ենք մեր աշխատանքը։ Ինչպես ասել, ճիշտ է, մեր իմ ընկերուհին շեշտեց, որ կովիդի ժամանակ էլ ա եղել այսպիսի բան, բայց երբեք մենք այսպես պարապուրդի չենք ենթարկվել։ Ինչումն է խնդիրը, ես չեմ հասկանում։ Այսքան ժողովրդի թողել առանց աշխատանքի, չթողել աշխատանքի գալ, սա աբսուրդ է ուղղակի։ Ինչ են մտածում, ինչ, չեմ հասկանում ես։ Ցանկանայի, որ այսօր հստակ պատասխան ստանայինք, որպեսզի մենք վերադառնանք մեր աշխատանքին։ Մեր պարոն Ծառուկյան այսքան աշխատատեղ ստեղծելով, հիմա փակել են, չգիտես ինչ, ուզում են ժողովրդավար երկիր լինի, բայց ուր է ժողովրդավարությունը, որ այսքան ժողովրդի թողել են անգործ։ Ուր է։ Ես ուզում եմ, պահանջում եմ եւ բոլորին, որ այսպես 70 կազմակերպություն ունեցող մարդուն, այսքան աշխատատեղ ստեղծող մարդուն, հիմա այսքան բոլորին թողեն առանց աշխատանք։ Ինչի համար։ Մենք բոլորս միահամուռ կերպով պահանջում ենք բացեն մեր աշխատատեղերը, մեր ժողովուրդը գնա իր աշխատանքին։ Այդքան։ Այո, սա միակ մեր ապրուստի միջոցն է։ Բոլորն է ասում են, ինչու եք, եթե լավ աշխատանք ունեք, ինչու այդքան վարկերի տակ եք։ Մեր անգամ մեր Հայաստանի Հանրապետությունն է վարկի տակ։ Դա ինչ ասելու բան է։ Մարդիկ դրանով են կարողանում ապրեն վարկով եւ ի տարբերություն մյուսների, պարոն Ծառուկյան այսքան ժամանակ չի եղել դեպ աշխատավարձի ուշացում լինի, չի եղել ոչ մի դեպ, բոլորին հստակ հասել աշխատավարձը ժամանակին տվել է եւ հիմա եկել ենք այն մի պայմանում, որ հասել ենք այնտեղ, որ այսպես ժողովուրդը մնան առանց աշխատանք, չկարողանա, մարդիկ վարձով են ապրում, մարդիկ վարկերի տակ են։ Միթե կարելի է այսպիսի բան անել։ Անգամ Հայաստանի Հանրապետությունը վարկի տակ է, դա ինչ ասելու բան է, եթե դուք լավ աշխատավարձ էիք ստանում, վարկ չպիտի ունենաք, դա ասելու բան չի, որ հիմա հստակեցնում են ժողովուրդը, ասում են վարկի տակ չմնաք, ձեր աշխատողը թող ձեր աշխատավարձը բարձր լինել եւ այն, դա ասելու բան չի, բոլորս էլ գիտենք մեր Հայաստանի Հանրապետության վիճակը, բայց այսպես այսքան ժողովրդի թողել առանց աշխատանք, դա աբսուրդ է։ Չգիտեմ։ Ժամկետ չեն նշել երբ են վերաբացելու, եթե երկար շարունակվի, ասենք 1 ամիս, ինչ եք անելու, Մենք չգիտեմ։ պայքարելու ենք, չգիտենք, միամուր ավելի ուժեղ, ավելի ուժգին ձևով ենք սկսելու պայքարը, որպեսզի մեր իրավունքները, մեր աշխատավոր, բանվոր դասակարգի իրավունքները չոտնահարվի։ Շնորհակալություն։